Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Ընտանիքում, որտեղ կար 28 երեխա, ծնողները, երբ երեխաներից մեկը տուն էր գալիս, ասում էին. «Դեմքը ծանոթ ա, քեզ որտեղից գիտենք»։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության եթերում Armenian Evening հաղորդաշարն է։ Երկար ժամանակ, արդեն մոտավոր 3 տարի մոտավորապես, հինգշաբթի երեկոյան 22:30 մենք միասին հանդիպում ենք, որպեսզի լավ միասին հայկական երեկո անցկացնենք։ Այսօր նույնպես բացառություն չէ, սիրված հյուր, հրաշալի հյուր, դա քիչ ուշ, իսկ մենք, ինչպես միշտ այս պահին սկսում ենք այստեղից, դուք ինչպես միշտ այնտեղից դիտում եք։ Սկսեցինք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին եւ շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը։ Եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք վնասակար սովորություններ եւ ցանկանում եք ձերբազատվել, ապա մտածելու կարիք չկա, պետք է պարզապես դիմել 911 Detox Center։ Մասնագետներ, ովքեր այստեղ աշխատում են, շատ եւ շատ մարդկանց օգնել են եւ վերադարձել լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե կա խնդիր, 911 Detox Center այդ խնդիրը լուծված է։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է հարմարավետ համարներ, հրաշալի բնություն եւ ամենակարևորը լողավազաններ տաք հանքային ջրով։ Այնպես որ եթե ունեք հանգստյան օրեր եւ չգիտեք ինչպես անցկացնել, որպեսզի այն իրոք լինի լիարժեք եւ հիշվող, ապա մտածելու կարիք չկա։ Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիր։ Հեռախոսահամարն է 760 329 60 33։ Շնորհակալություն մեր գործընկերներին, իսկ մենք ընդամենը մի քանի վայրկյանից կմիանանք եւ սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է տաղանդավոր երգիչ, իմ շատ լավ ընկեր Գևորգ Չակմանյանը։ Գևորգ ջան, բարի երեկո։ Բարի երեկո, բարի երեկո։ Գաղտնիք չէ, որ մեր լավ ընկերները, այսպես իհարկե, մի քանի անգամ են մեզ մոտ հյուր գալի, Գևորգը բացառություն չէ, սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն մի քանի անգամ արդեն հանդիպել ենք մեր եթերում եւ իրոք շատ ուրախ ենք, որովհետեւ լավ նման երբ առիթներ է լինում, նախագծեր, միասին այստեղ կրկին հանդիպում ենք, խոսում ենք այդ ամենի մասին եւ այսօր նույնպես լինելու է մի հրաշալի առիթ, որը մենք այսօր կզրուցենք դրա մասին։ Գևորգ ջան, խնդրում եմ մի քանի բառով պատմես, այնուհետև շարունակենք։ Հունիսի 10-ին, Արմեն ջան, շատ մեծ երեկո է սպասում Գլենդելում, Լուիս փողոցի վրա գտնվող Presbyterian Church եկեղեցում, իմ ստեղծած Կանթեղ մեծահասակների երգչախմբի 15 ամյակը բեմական։ 15, այո։ 2011 թվից ստեղծվել է երգչախումբը եւ շրջագայություններ շատ-շատ եղել են, թե այստեղ տարբեր քաղաքներում եւ 3 անգամ Հայաստանում։ 2013 թվականին առաջին անգամ մեկնեցինք Երևան եւ շատ մեծ համերգ տեղի ունեցավ Արամ Խաչատրյան ֆիլարմոնիա մեծ դահլիճում, Հանրային ռադիոյի եւ հեռուստատեսության Արամ Մերանգուլյանի ժողգործիքների վաստակավոր անսամբլի նվագակցությամբ, կենդանի նվագակցություն, կենդանի ձայն եւ բեմում են մեծահասակները։ Այ Գեորգ ջան, մեծահասակները, մոտավոր տարիքը, տարիքային շեմը։ Դե 65-ից մինչև 96 տարեկան։ 96 տարեկան, բրավո։ Երգելու են սոլո։ Բրավո։ Չգիտեմ, այնքան մի դա իրոք մի գեղեցիկ գույն է լինելու այդ օրը եւ միշտ իմ հեռուստաժամով էլ կամ թևով միշտ հրավիրել եմ այ երիտասարդները թող գան, պատանիները գան, որ տեսնեն իրենց տատիկները ինչ ձևով են ներկայացնում հայ ժողովրդական աշուղական երգարվեստը։ Դու ասեցիր տատիկները։ Տատիկներ, պապիկներ։ Այո, արի այնպես անենք, որովհետև գիտես միշտ կյանքի ընթացքում միշտ արական սեռը միշտ տուժված է։ Իգական սեռը։ Գեորգ ջան, ես մի քիչ անպայման դեռ կզրուցենք, արի մի քիչ ես ուզում եմ Կանթեղ երգչախմբի մասին, հա, այսինքն 15 տարի առաջ, 2011 թվականին, այ գաղափարը ոնց ծնվեց, որպեսզի ստեղծել երգչախումբ, որովհետև դա բավականին համարձակ քայլ է, որովհետև դե դժվար է, հա, տարիքային ի վերջո որոշակի առումով տարիքային կա հարց, դե գաղտնիք չէ, որ դժվար է միշտ երեխաների հետ եւ որոշակի առումով իհարկե մեծահասակների, բայց ոնց էր գաղափարը եւ ինչպես հաջողվեց այդ ամենը։ Գաղափարը այն էր, որ մինչեւ Միացյալ Նահանգներ գալս ես Էջմիածնի թիվ 4 միջնակարգ դպրոցում ունեի Կանթեղ մանկական աշուղական երգչախումբ։ Մանկական, դպրոցի հենց երեխաներից։ Պատկերացրեք, որ իրենց մեկամյակը, մեկ տարին Կանթեղ երգչախմբի փոքրիկների Էջմիածնում հրավիրել էի Օֆելիա Համբարձումյանին, Ռուբեն Մաթևոսյանին, ահու հացով դիմավորեցինք Էջմիածնի թիվ 4 միջնակարգ դպրոց։ Եվ որ եկա այստեղ, այդ Կանթեղը, ասի, պետքա իմ մտքից չգնա, իմ հոգուց պետքա չգնա, եւ ստեղծեցի, հավաքեցի, հեռուստաժամով հայտարարեցի, որ հայտարարություն եղավ, որ էս ինչ օր, էս ինչ ժամին, ովքեր սիրում են հայ ժողովրդական գուսանական երգը, համեցեք լսումների։ Եվ ինչ է, եկան, շատ եկան, եկան, շատ եկան, ինչ ձայներ կա, որ ժամանակին երգել են, օրինակ, Իրանում, Պարսկաստանում երգչախմբում, եկեղեցում են երգել երիտասարդ տարիքում, եւ այսօր իրենց համար շատ մեծ ուրախություն է, որ իրենք բեմում են այդ տարիքում։ Եւ հունիսի 10-ին դրա վառ ապացույցն է, որ այդքան տարիքով մարդիկ, ես իրենց տարիքով չեմ համարում, իրենք էլ իրենց տարիքով չեն համարում։ Այո, որովհետեւ դա մենք բեմում ենք ինչ տարիք։ Իհարկե։ Որ կարող է երգել մի 20, Ես առհասարակ կարծում եմ, որ երբեք տարիքին ուշադրություն պետք չէ դարձնել, որովհետեւ հենց տարիքին մարդ սկսում է ուշադրություն դարձնել, ինքը կներեք արտադրում է, ծերանում է միանգամից։ Դրա համար պետք չէ տարիքին։ Ի դեպ կան անսամբլում երգիչներ կամ երգչուհիներ, ովքեր այդ 15 տարի երգում են։ Կան։ Կան։ Անփոփոխ կան։ Այո, կան, շատ հետաքրքիր է։ Այդ օրը Արմեն ջան, նայ սկեջուլդ ինչա որ գաս։ Այո, մեծ սիրով։ Աչքերով տեսնես ինչա կատարվում։ Ես մեծ սիրով կգամ։ Հունիսի 10-ին երեկոյան ժամը 7-ին։ Երեկոյան ժամը 7-ին Պրեսբիտերյան եկեղեցի։ Պրեսբիտերյան եկեղեցին, այո, դա գտնվում է Orange, հա։ Լուիս Հա, Լուիս, Լուիս 125 South Louis Street։ 125 South Louis։ Այսպես ասենք Իրանահայ միության կողքը։ Կողքը, շատ լավ։ Այսինքն հունիսի 10-ին երեկոյան ժամը 7-ին իրոք եկեք, որպեսզի միասին մենք նույնպես անպայման սիրով կլինենք։ Ես ինչ եմ ուզում ասել, որ գան էներգիա տան տատիկ պապիկներին իրենց ներկայությամբ։ Այո։ Գան այդ բուռն ծափերը, այդ բրավոները իրանց պատկերացրա ինչ մի կյանք հա տալու հետո, համերգից հետո։ Եվ բոլորին հրավիրում եմ, մանավանդ երիտասարդները, այսօր պատանիները պետք է գան, որ տատիկ պապիկները տեսնեն ինչ են անում բեմում։ Գեորգ ջան, եւ գիտես հիմա մեր հեռուստադիտողները ավելի քան համոզված եմ, հիմա ասում են հա շատ լավ է, շատ լավ է, բայց ոնց գանք, ոնց գան տոմսերը։ Հա դե թիքետ միքետ։ Հա, թիքետ միկետից դիմեք, շատ լավ, այո։ Դիմեք, այո։ 8 265 05 06 բոլորդ գիտեք, անփոփոխ հեռախոսահամարը։ Կամ կապ հաստատեք Գևորգ հետ, Գևորգը նույնպես ձեզ կօգնի այդ հարցում, այո, շատ լավ։ Ինձ հետ է կարող եք կապ հաստատել, ես ձեզ արդեն կկապվածնեմ Գևորգ հետ, Գևորգը արդեն հարցը կլուծի։ Բայց մեռնում եմ, որ սենց կապ ալնում, ուրախություն։ Լավ, իսկ մի հարց, հա, դե կոլեկտիվ է, բնականաբար ստեղծագործական երգիչներ, կոնֆլիկտներ լինում, հա, հեչ։ Թե չէ։ Թու թու թու, չէ։ Չէ, չէ, այսինքն Ուրա փեդ էլ չի։ Դե դա որովհետև դու որպես գեղարվեստական ղեկավար, որովհետև փեդ չկա։ Հա, այ ապրես, թու թու թու, չկա։ Թու թու։ Խփեցինք իմ գլխին, բայց Եվ չկա նման բան։ Շատ լավ։ Ախր այտենց երգել երգողը, Շերամ, Սայաթ Նովա, Հարասի երգողը ոնց կարա կոնֆլիկտային միջավայր լինի, չէ, մեզ մոտ Լավ, իսկ դա եղավ փաստորեն հայտարարություն հեռուստատեսությամբ, եթե չեմ սխալվում իհարկե, AMJ հեռուստաընկերության եթերում, դա անպայման ուզում եմ նշել, որ AMJ հեռուստաընկերության եթերում եղավ այդ հայտարարությունները, որտեղ արդեն հավաքվում էր խումբ երգիչների, եկան մեծահասակները, կազմվեց խումբ, իսկ հետո ոնց է համալրվում, այսինքն մեկը մյուսին ասելով, տեսնելով, թե արդեն նորից արդեն հայտարարությունները, հա, էլի հայտարարությունները գալիս են, շատ լավ։ Ես ուզում եմ, որ ասեցիր հայտարարություն եղավ 2011-ին, ես ուզում եմ Էդիկ, լսում ես ինձ հիմա դու։ 2010-ին որ եկա Ամերիկա, առաջի հաղորդումը արեց Էդուարդը, դեռ հեռուստաժամ չկա։ Ահա։ Խոսքը Էդուարդ Գալաջանի մասին է, այո, AMJ հեռուստաընկերության։ Ես այսինքն այսօրվա պես հիշում եմ Էդուարդս, որ այդ բաները, վիդեո ապարատները բռնեց ու գնացինք փառք։ Չգիտեմ որ փառքն էր, Բրանդի, Բրանդ փառք կա թե չգիտեմ։ Այդտեղ 30 րոպեանոց հաղորդում պատրաստ։ Ամենաառաջի հաղորդումը Էդուարդն է սարքել, որ ոտք եմ դրել Միացյալ Նահանգներ 2010 թվականին։ Հաշվանելով, որ Էդվարդը շատ համեստ մարդ է եւ չի սիրում իր մասին խոսել եթերում, չէ, չի սիրում խոսել եթերում, այո, բայց իրոք անպայման կարծում եմ պետք է դա նշել, իրոք մարդկային տեսակներ, այո, որ մարդը այսպես հեռուստատեսությանը նվիրված մարդ, որ այս օրերում շարունակում է ստեղծագործել եւ հեռուստատեսությունը զարգացնել։ Դա շատ կարևոր է։ Հավաքագրվեց խումբը, շատ լավ։ Գնացինք, հասել ենք մինչև Արմեն ջան, սահմանամերձ գյուղերը։ Ես պետք է գնայի։ Ահա։ Ունենք ժամ 2 րոպե պատմեմ։ Իհարկե, իհարկե։ Գնացինք Երևան։ Պատրաստվում ենք երևանյան համերգին։ Ես որ գնում եմ Երևան, միշտ 2-3 օր հետո գնում եմ Մովսես գյուղ։ Շամշադին, Տավուշի մարզ։ Հիմա կպել են ժողովուրդը, Գևորգ ջան, Բալաջան, մեզ էլ տար, մենք էլ ուրախացնենք այդ ժողովրդին, սահմանամերձ գյուղն է, Էլիբեյլի գյուղի մոտ, Չափարով, Սետկով է, այդ թուրքի գյուղից, Մովսես գյուղը։ Այ մարդ, ասում եմ, դուք սիթիզեն մարդ, Աստված ջան, ինձ է կրակում, գնդակոծում են։ Մի քյոր գյուլլա, որ ասում են, նայ, նայ գյուլլեն եկավ։ Եկավ մի, չէ որ չէ։ Ավտոբուս վարձեցի, Արմեն ջան։ Գնացինք, հասանք Մովսես գյուղ, տատի պապիներով։ Անենց լավ մշակույթի տուն ունեն, օպերայի պես, պուճուր օպերայի պես, երկրորդ հարկով սենց գեղեցիկ։ Հո համերգ չտվեցինք։ Հո համերգ չտվեցինք։ Էստեղ ոնց է, որ փոքրիկները գալիս են, ամեն հայ ընտանիք 2-3 երեխա տանում է իր տուն։ Տատիներից գյուղի ժողովուրդը, երկու տատիկի, երկու պապիկի, ամեն մեկը տարան իրենց տուն։ Ժամը լուսադեմ 3-ին գնդակոծումն սկսավ։ Հա։ Այսինքն դուք համերգը տվեցիք, մնացին գիշերը, այո, տներում, տարբեր տներում, այո, լույսերը վառած դուրս գայինք։ Այո։ Գմգմփոցից էս խեղճերս հել են նստել են սենց։ Առավոտ ասիմ, հա, տենում եք, Ամերիկա եք, հələ նայեք ոնց է ապրում ժողովուրդը։ Այսինքն իմ տատիկ պապիկներն էլ այդ քաշելիքը քաշեցին, տեսան, որ ինչա կատարում։ Բայց ինչ ձևով ճանապարհեցին ամբողջ գյուղը, պետական գյուղապետարանից, Տեր Աբելով, հոգևոր հովիվով, Տեր հայրը։ Ու ես իրենց թողեցի արդեն գյուղում, ես բարձրացա դիրքերը, տղեքի մոտ։ Ասի մի հատ արդեն քանի անգամ հյուրասիրել էին ինձ, ես էլ դե բնականաբար ոնց եմ գնացել, ես գիտեմ, ասելու բան չի։ Մեկ էլ արդեն հաջողություն ենք անում, մեկ էլ մի հատ երիտասարդ ժամկետային զինծառայող։ Ասեց՝ Գևորգ ապեր, Գևորգ ապեր, մի խնդրանք ունեմ։ Վայ, ասի, քու ցավը տանեմ։ Ինչ խնդրանք, ասի, ինչ էլ ասես, իմացի կատա։ Ինչ է, ինչ ասի, լավ է, մինչև հիմա։ Արդեն 2016-ին էինք գնացել։ 10 տարի։ 10 տարի 10 տարի։ Այդ երեխու ասածը ստեղ ասա, ինչ ասի, էլի կգաս։ Այդ շատ անենց մի հատ խփեց սրտիս։ Ուզում ենք գնանք, Վիլիսի ագը թողեց։ Վայ։ Այն բաները կան սովետի փչել։ Նասոսները։ Սկսում են նասոսով փչելը։ Մեկ էլ հրամանատարը 26 տարեկան տղա է։ Ասինք էր հրամանատար, կտաս մի քիչ էլ փչեմ, ես փչեմ։ Ասես դու վերջում կփչես, ասի մեռնում եմ վերջում փչելու համար, ընկան գետին։ Այդպես ուրախ բաներ արեցի էլ իրանց համար ու տատիկները գնացին այդտեղ, երգեցին։ Հրաշք։ Գնացել ենք նաև Երևան, որ գնացինք, ապրիլի 8-ին պետք է ես հետ գամ Լոս Անջելես։ Ապրիլի 6-ի առավոտը ինձ զանգ ա գալի։ Ալո, բարև ձեզ, քրեակատարողական հիմնարկի պետն է զանգում ձեզ։ Բա այտենց բաներից ես ահավոր մանթրաժիստ եմ։ Այստեղ փոլիսը տենա չեմ քշում, չէ՞։ Բայց փոլիսը ավտոյի կողքը կանգնի, որ վարորդին բան ասի, ես կգնավորեմ, որ կապ չունեմ ես, ես չեմ քշողը։ Քրդնում վադանում սկսում եմ դողցնելը։ Այն մարդը ու առաջին խոսքը որ ասես քրեակատարողական հիմնարկից էս ինչյան պետ։ Այո։ Առաջի խոսքը ասի, բայց ինչ եմ արել։ Հա, ասեց, չէ, Գևորգ ջան, դուք ոչինչ չեք արել։ Երեկ դուք հեռուստատեսությամբ ելույթ եք ունեցել, ասի, այո։ Ամբողջ կանանց գաղութը խնդրել ա, որ ապրիլի 7-ի կապակցությամբ Գևորգին կարա գտնեք, բերեք կանանց գաղութ։ Օ, համեր։ Երգչախմբին հավաքեցի։ Հրաշալի։ Ուղիղ կանանց գաղութ, Աբովյան քրեակատարողական հիմնարկ։ Հո համերգ չեղավ, Արմեն ջան։ Պատկերացնում։ Ու ամենակարևորը պարոն Էզիկը, չգիտեմ հիմա կնայի թե չէ, սպիտակ մազերով 80-անց պարոն Էզիկը, որ բեմ դուրս եկավ, ամբողջ կանանց գաղութը ոտքի կանգնեց ի հարգանս իր սպիտակ մազերի։ Այտենց բան ես չէի։ Որ ասում են դպրոց ա էդի, այն որ հասկացար արդեն, իրանց հոր պես ընդունեցին այդ մարդուն, որ հելավ բեմ։ Այսինքն, այսինքն իմ երգչախումբը այսինքն լավ տեղերով, սենց լավ բաներ ենք արել, դրա համար հունիսի 10-ին հիմի մեր ժողովրդի հերթն ա գա, այն իրանց լավ էներգիան տա բեմում մեր տատիկ պապիկներին։ Շատ լավ։ Դե Գեորգ ջան, մենք արդեն կարծում եմ այսպես խոսեցինք եւ ավելի քան համոզված եմ, որ մեր հեռուստադիտողները անհամբեր սպասում են հունիսի 10-ին, որպեսզի գան եւ այո, սիրելի հեռուստադիտողներ, իրոք արժե այդ ամենը դիտել, ես որ մեծ սիրով կգամ միանշանակ։ Գեորգ ջան, հիմա մի քիչ զրուցենք համ տարբեր թեմաների շուրջ, հետո իհարկե նորից կհիշեցնենք այդ համերգի մասին։ Տես, այսինքն համ այսպես թե այնպես կամա թե ակամա խոսում ենք ինչ-որ տարիքի մասին, չնայած էլի որոշում ենք, որ այսպես դա կապ չունի, բայց այնուամենայնիվ որոշակի առումով տարիքային այսպես թեմաներ ենք շոշափում։ Նայ, եղել ենք, դե սովորաբար կա չէ, որ ինչ որ կան մարդիկ, ինչ որ մասնագիտություններ, տարբեր մասնագիտության տեր մարդիկ, որ գալիս ինչ որ տարիք ասում են, մեծացել ենք, արդեն չենք ուզում, չէ, կան այտենց, նայ։ Դե օրինակ, չգիտեմ, օրինակ դերասանների դեպքում այդպես չի, որովհետև իրենք հա նկարվում են, չէ։ Դե հաղորդավարների դեպքում, որքան հաղորդավարները ավելի տարիքով են, այնքան ավելի պահանջված, ավելի լավ, դա ուղղակի որպես բան։ Հիմա լավ, այ հիմա երգիչները, այ երգիչների դեպքում օրինակ լինում է, դե դու բնականաբար երգում ես, շարունակում ես երգել, մի քիչ ուզում եմ քո մասին զրուցել, իսկ կա եղել է, որ օրինակ տենց մտքիդ գալիս է այսպես մի միտք, որ չէ, դե արդեն մեծացել եմ, էլ չեմ ուզում երգեմ։ Երբեք։ Ու եթե դա տենց չի էլ լինի։ Գիտես ոնց, Արմեն ջան, օրինակ լույսը բացվեց, չէ, օրինակ, կամ երեկո է, մի պահ ասում մի քիչ ելնեմ մանգամ, դնդնում եմ, երգում եմ ես։ Ահա։ Քայլելու ժամանակ երգում եմ։ Ահա։ Այնց սիրուն երգեր ա միտս գալի, որ օրինակ համերգներին չեմ երգել, մեկ էլ միտս ա գալի։ Օ, ահա, հետաքրքիր։ Համերգներին Մարութալերները չեմ երգել։ Երբեք։ Բայց տնտնալուց են օրը Մարութալերներն են քարոտ, վախ լելե, վախ լելե, վախ լելե ջան։ Մշո դաշտի ծաղիկներն են հոտով, վայ լելե ջան, լելե ջան, լելե ջան։ Մեկ էլ տեսա հասա Մեյփլի ծերը։ Անենց անցա։ Երբեք ես չեմ մտածում։ Է նույնն էլ հիմա մեր ժողովուրդն է երգչախմբի։ Այս պահն էլ ասեմ, ման եմ գալի, վարակ բանը, արդեն Սուսաննա Շահինյանը, ֆիլարմոնիա պիտի հրավիրի Կանթեղ երգչախմբին կանգնած են, տիկին Արշալույսս չկա։ Վայ գոռում եմ, ուր ա տիկին Արշալույսը, այ մարդ ուր ա տիկին Արշալույսը, արդեն հիմա մտնում ենք վեմ, դեմս, ասում ա, բալա ջան, հես եմ։ Վայ։ Էդ ոնց էր մազերը ֆեն է։ Օ, չի ջան։ Վայ, էդ ոնց էր դզե փչե, վայ, ասի ջիգեր ջան։ Բալա ջան, ասեց, հես եմ, ուր ես գոռում։ Հələ այդ ի՞նչն ա, որ կապ չունի։ Կապ չունի, այո, տարիքը դե իհարկե բնականաբար կապ չունի, որովհետև եւ շատ լավ է։ Եվ Գեորգ ջան, հիմա մի քիչ շարունակում ենք, հա, երգելու թեման, դեմ չես, որ մի հրաշալի երգ լսենք քո կատարմամբ, մենք մի քիչ այսօր իհարկե քո համբերությունը կչարաշահենք եւ եւս կխնդրենք, բայց դա վերջում։ Անպայման, սիրով։ Հիմա, հա, որպեսզի խոսեցինք եւ ի դեպ շատ հրաշալի ակապելլա երգեցին նաեւ մի փոքրիկ հատված, մի երգ, որը ի դեպ նաեւ կհնչի, հա, համերգին, հա, ինչ ես կցանկանամ, որպեսզի ներկայացնես, ինչ երգ հիմա մենք կարող ենք միասին։ Աշուղ Նազելի, ահա, որ վերջերս ստեղ։ Այո, Աշուղ Նազելի մեզ մոտ հյուր էր, ի դեպ, հրաշալի, շատ լավ հաղորդում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում։ Օ, կարմիր վարդի ալն եմ սիրում։ Տարարարամ, տարարարամ, տայրարարամ, տարարարամ, տայրարարամ, տալամ, տալայ, տարամ, տարարարամ։ Գնացինք։ Ահա, եւ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, Գևորգ Չակմանյան հենց այս պահին հատուկ ձեզ համար Կարմիր վարդի ալն եմ սիրում։ Ի դեպ, այսինքն, կա ինչ որ կարմիր վարդի այլ, ոչ թե ալն եմ սիրում, ուրիշ կա, տարբերակներ լինում են, թե պարզապես կարմիր կա։ Ալը։ Ալը ճիշտ է։ Էլ արդեն հիմիկվանից տարբերակներն սկսին արդեն, ես ասում եմ, գլխից գալի չէ։ Մենք ի դեպ, կարմիր վարդի ալն եմ սիրում, հենց այս պահին հատուկ ձեզ համար, սիրելի հեռուստադիտողներ, Գևորգ Չակմանյան, լսում ենք եւ վայելում։ Գարնան գալուտ բույրն եմ ես սիրում, ամռան մրգի գույնն եմ ես սիրում, աշնան հատնող քաղցր արևը, ձմռան ափից ձյուն եմ ես սիրում, աշնան հատնող քաղցր արևը, ձմռան ափից ձյուն եմ ես սիրում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում, ուռիների լալն եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով թելիկ մելիկ քո գալն եմ սիրում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում, ուռիների լալն եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով թելիկ մելիկ քո գալն եմ սիրում։ Քո նազելին քո երգն է հյուսում, երգերի մեջ հոգին է խոսում, կարոտ կանչս միթե չես լսում, յար քո անուշ ձայն եմ ես սիրում, կարոտ կանչս միթե չես լսում, յար քո անուշ ձայն եմ ես սիրում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում, ուռիների լալն եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով թելիկ մելիկ քո գալն եմ սիրում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում, ջան անելով, թելիկ մելիկ հոգալն եմ սիրում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում, ուռիների լալն եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով թելիկ մելիկ հոգալն եմ սիրում։ Կարմիր վարդի ալն եմ սիրում, ուռիների լալն եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով թելիկ մելիկ հոգալն եմ սիրում, թելիկ մելիկ հոգալն եմ սիրում։ Բրավո, բրավո, ծափահարություններ, այո, խոսափողը դնենք այստեղ։ Բրավո, Գևորգ ջան, շնորհակալ եմ անչափ։ Շատ դրական լիցքեր, դրական էմոցիաներ իհարկե, եւ երգը իհարկե հրաշալի երգ, գերազանց երգ եւ քո կատարման, բրավո։ Երգը հնչելու է նաեւ համերգին։ Ինչ է։ Համերգին կհնչի երգը։ Այո, այո, այո։ Շատ լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ուզում ենք հիշեցնել, հունիսի 10-ին Կանթեղ երգչախմբի բեմական գործունեության 15-ամյակը այստեղ Գլենդել քաղաքում է այդ ամենը լինելու, երեկոյան ժամը 7-ին։ 7-ին Պրեսբիտերյան եկեղեցում, եկեղեցում, այնպես որ եկեղեցի է դալիճում, այնպես որ անպայման ներկա եղեք, որպեսզի հրաշալի համերգ է լինելու եւ կարծում եմ արժե անպայման։ Ամեն ինչ էլ գրեց։ Ահա, այստեղ, այո, դուք տեսնում եք ձեր էկրաններին, Կանթեղ երգչախմբի 15-ամյակին նվիրված համերգ, Glendale Presbyterian Church, June 10, June, այսինքն հունիս, 2026-ը դե չի թարգմանում 2000։ Ես էլ ասում եմ ինչ ասում այ մարդը։ Եվ ժամը 7-ին PM, որը թարգմանաբար նշանակում է 19:00։ Այ Արմեն դա փորձեցինք թարգմանել, շատ լավ։ Գեորգ ջան, դու շարունակենք զրուցել, դու քիչ առաջ խոսեցիր, մի պահ խոսեցիր իհարկե այդ, որ մեքենա չես վարում, այ ես գիտես, գիտեմ իհարկե որ դու չես վարում, բայց դա դժվար չէ այստեղ։ Դու արդեն սովորել ես։ Մեր թիքետ միկեթի ալան կա։ Այո։ Ասեց Աստված տա 100 տարի ապրես, ասեց գնաս այս աշխարհից, հատուկ պատիս վրա գրելու եմ, որ կար Գևորգ Չակմանյան երգիչ, որ կյանքում ավտո չէր քշում, բայց ամիս մեկ համերգ էր տալի ոտքով, բասով ու կարող է դե ինչ անեմ։ Գեորգ ջան, ի դեպ Հայաստանում դու վարում էիր ավտոմեքենա։ Հա, դու ընդհանրապես չես վարել երբևէ։ Չեմ, այսինքն նստում եմ այդ ռույլին, լավ չեմ զգում։ Հո գլուխս չեմ։ Դա այսինքն ի սկզբան փոքրուց է եղել, բայց ինչ որ եղել է դրան ինչ որ, չէ որ գուցե ինչ որ փորձել ես, նո փոքր ժամանակ վախեցել, կարող է դրանից էլ չես ուզում շարունակել։ Ոչ մի բան չի եղել։ Այդ դեպքը իմացար, որ ով էր ուզում ինձ սովորացնել։ Չէ, պատմի։ Զանգեց Ռազմիկ Մանսուրյանը։ Ասեց Գևորգ ջան, Գևորգ ջան, ասեց մի հատ գնանք, սովորացնեմ։ Ասեց գերեզման խունկ ծխենք, մեր բարեկամը։ Այո։ Ասի հա գնանք Ռազմիկ ջան։ Հասանք գերեզման Ֆորեսլուն։ Վայ ասեց մոռացա Գևորգ ջան, այդ քո աթոռի տակը բան կա, արի դու նստի իմ տեղը։ Ահա։ Ես կամ քո տեղը, մի հատ վերցնեմ այդ պիտի բարձրացնեմ աթոռը, մի ամիտ։ Եկա նստեցի այնտեղ, վարորդի տեղը, ինքը նստեց կողքը։ Մեկ էլ տենամ չխկոց եկավ։ Չորսը դուռը սեկրետ ա գցե։ Ասեց ձենը դուրս չգա, խոտ դու ավտոն։ Ռազմիկ բախտդ եմ ընկել, մի արա։ Հիմա խոտ եմ տվել, ասում է կամաց, կաստու, սպիտակ ավտո ուներ թազա, նոր։ Կազեմ այդ կողքի բորձուրներին եմ խփում։ Հա, ասեց կայնի քու արդեն գիտես ռազին էլ, ասեց դու չես քշի ոչ էլ ներվերիս հաշվին, բայց տեսա որ ստերս որ քրդնում է, այո, արդեն թեթև ինսուլտի նշան է, որ ասում է կարող է խփեմ քեզ, ասի Ռազմիկ, նայ քրդնա, ասեց բախտդ եմ ընկել, դու չէ, դե չեմ կարող հիմա, մարդը մի այբ ունի, էդ էլ իմ այբն է։ Չէ, դե հա, իրոք, գիտես, ոչ թե այստեղ, հա, ոչ թե կարողանալու, չկարողանալու, դե բնականաբար շատերը չեն կարողանալու, ուղղակի այստեղ առավել եւս, հա, Լոս Անջելեսում, Գիտեմ։ Առանց մեքենա այսպես բան բավականին դժվար է համերգ տալը, համերգ տալը ոնց կարելի է այդքան այս կողմ այն կողմ անել։ Շատ լավ։ Գեորգ ջան, իսկ մի հարց, հա, եթե օրինակ չի երգեիր, բնիկ պատկերացու, որ դու էլ չես երգում, հա, ինչ, այսինքն ինչ մասնագիտությունը կցանկանա։ Երգից հետո իմ սիրելի մասնագիտությունը եղել է ֆուտբոլը։ Ահա։ Դպրոցում եղել եմ դարպասապահ։ Դարպասապահ։ 3 անգամ եղել եմ դպրոցական այդ օլիմպիադաների մեր դասարանը չեմպիոն։ Օ, դու ուժեղ դարպասապահ եմ եղել։ Դրա համար հիմա որ մի ֆուտբոլ, մի աշխարհի առաջնություն է, հետի արդեն դադարում այդ մի ամիսը ամեն ստեղծագործական իմ կյանքը։ Աշխարհի առաջնություն ֆուտբոլ։ Եթե այդ չլիներ, երևի դարպասապահ լինի, իմ էլ տրիները կլիներ։ Այսինքն դե հունիսի 10-ին համերգն է լինելու եւ հետո կարծես սկսում եք, հա։ Աշխարհի թե հունիսին, հա, թե հունիսին աշխարհի առաջնություն, չգիտեմ, կոնկրետ օրը հիմա դժվարանում եմ ասել, բայց գիտեմ, որ փաստորեն համերգից հետո արդեն սկսում է աշխարհի առաջնությունը, որը այստեղ Միացյալ Նահանգներում է լինելու եւ Մեքսիկայում, չէ, անցկացվելու է, եւ գիտես, սա միշտ վերջերս գնացել է Երևան եւ այսպես ընկա մտքերով, որ սա երևի միակ աշխարհի առաջնությունն է լինելու, որը օվկիանոսից այն կողմ է լինում, երբ որ նայելու ես նորմալ երեկոյան ժամերին, չէ, որովհետև մենք որ Երևան, Հայաստանում որ գտնվում էինք, այսինքն, չէ, եղավ Մեքսիկայում աշխարհի առաջնություն եւ ժամերի տարբերությունը դե 12 ժամ, 11 ժամ, այսինքն դա լինում է, չես կարողանում նայել։ Հիմա արդեն հանգիստ, այո, առաջին աշխարհի առաջնությունը գնանք։ Ի դեպ կա թիմ, որը երկրպագում է, սովորում ես դա։ Ով։ Բրազիլիա։ Բրազիլիա։ Ես այսօր մեր լավ ընկերների հետ զրուցում եմ, իրանք նույնպես հարցեցին, Արմ, ասեց, ով ես ուզում հաղթի։ Ասի, ճիշտն ասած, հիմա ուզում եմ հասկանամ ում եմ ուզում որ հաղթի, բայց չեմ գտնում, այսինքն, բա մենք Բրազիլիային։ Դու արդեն Բրազիլիա։ Շատ տեխնիկան ուժեղ է, շատ։ Բայց Բրազիլիան, եթե ես չեմ, ես ուղղակի ուզում եմ վերհիշեմ, անցյալ աշխարհի առաջնության Արգենտինան, չէ, դարձավ չեմպիոն, մինչև Արգենտինան Ֆրանսիան։ Բրազիլիան կարծես երբ է վերջի անգամ, դա անգամ չեմ հիշում, Երևի այն մեկը։ Երևի այն մեկը։ Բայց կան հիմա լավ աստղեր Բրազիլիայում։ Դե կան, բայց թիմերն էլ կան, խորվաթները։ Խորվաթները, դե։ Խորվաթիան, մյուս կան շատ։ Այդ Դե աշխարհի առաջնությունը, նայ, օրինակ, դե ի տարբերություն օրինակ Եվրոպայի առաջնությունների, Եվրոպայի առաջնության, աշխարհի չեմպիոնատները ավելի անկախատեսելի են։ Միանշանակ, կարող է անենց թիմ, որովհետև միշտ նկատում ես երրորդ, ոչ թե առաջի, երկրորդ, հա, նու եզրափակիչ չեն հասնում, բայց կիսաեզրափակիչ դուրս, բայց մինչև կիսաեզրափակիչ միշտ մի թիմ մնում է։ Ես կարծեմ հիշում եմ, կարող է սխալվում եմ, բայց մի որոշ մի քանի առաջնություններ առաջ կարծեմ Ճապոնիան, չէ, երրորդ տեղը, չէ, երրորդ տեղը։ Այսինքն երրորդ տեղը։ Կյաժբանզերովը կարեր, Հա, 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 այո, այո։ Երրորդ տեղը զբաղեցրեց, այսինքն որը Հա, բա։ Սպասում ենք։ Մի խոսքով սպասում ենք եւ նաեւ առթից օգտվելով իհարկե սպասում ենք վերջապես նաեւ մեր ֆուտբոլիստների, մեր հավաքական հաղթանակների, Հայաստանի որովհետեւ մենք արդեն կարոտել ենք հաղթանակներին, որովհետեւ վաղուց արդեն մնացինք այդ հաղթանակներին կարոտ, չգիտեմ, տեսնենք ոնց կլինի։ Շատ լավ, Գեորգ ջան, եւ արդեն եզրափակելով, հա, որոշակի առումով մեր հաղորդումը, եւս մեկ անգամ արի հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, որ հունիսի 10-ին երեկոյան ժամը 7-ին, երեկոյան ժամը 7-ին Պեդեստրյան Պրեսբիտերյան եկեղեցում համերգն է մեր, երգչախմբի 15 ամյակին նվիրված համերգ, Glendale Presbyterian Church, հունիսի 10, երեկոյան 7-ին։ Թիքեթների համար էլ արդեն գրված է Որքան, այսինքն, մեծ է դալիճը, ես գիտեմ, բայց արդեն որոշակի առումով կան տեղեր, թե արդեն քիչ են մնացել։ Կան, բայց քիչ են, բայց դե արդեն բնականաբար շատ հետաքրքրել է մեր Լոս Անջելեսի հայությանը այդ համերգը, որ երգում են տատիկ պապիկները։ Դե որովհետև գիտես, դա իրոք, հետո գիտես ինչն է իր յուրահատկությունը, բացի նրանից, որ տատիկ պապիկներ են երգում, դե պրոֆեսիոնալներ չեն, չէ՞ իրենք։ Բա հասկանում ես, այսինքն ինչքան դա հաճելի է, որ ու նվագախումբը կենդանի ժողգործիքների Եվ ես գիտեմ, որ եւ նվագախումբ, ես գիտեմ նաև, իսկ ոնց եք լուծում, Գեորգ ջան, ինչպես է լուծվում հագուստի հարցը, որովհետև երկու-երեք տեսակ ինչ շորեր ունեն միանման։ Միանման։ Այ ես տեսել եմ, դրա համար եմ, այ բան են արել, վերցրել են սայտից, եկել է բոլորի հագով, միանման գեղեցիկ են, բան ջհեզներն էլ գցել են վզները, սիրուն զարդ ու զարդարանքով, այդ ինչ սիրուն, սիրուն կգաս կտեն։ Այո, շատ լավ, արդեն իրոք, իրոք այդպես միանշանակ շատ հավեսի ընկանք։ Շատ լավ, եւ արդեն իհարկե կրկին քեզ մի խնդրանք պետք է, այսպես, եթե դեմ չես, բայց մինչ այդ թույլ տուր եւս լավ, արի ես քեզ խնդրեմ, մի խնդրանք անեմ, հետո արդեն կներկայացնեմ, կրկին կհիշեցնեմ մեր գործընկերների մասին։ Գեորգ ջան, դե արդեն գաղտնիք չէ, դու շատ արդեն մենք միասին շատ ենք հանդիպում։ Դե այնպես չի, որ առիթ չի լինում, չենք հանդիպում։ Ուղղակի այո, մենք առանց առիթի էլ ենք հանդիպում։ Այո, բայց ուղղակի նաև գիտես, որ միշտ հաղորդման ավարտին մեր հյուրերին իհարկե խնդրում եմ, որպեսզի մի հրաշալի երգ կատարեն եւս մեկ անգամ, դեմ չես, որ եւս մի երգ լսենք քո կատարմամբ եւ նվիրենք մեր բոլոր հեռուստադիտողներին, պարզապես մեզ ներկայացրու որը։ Երգերից մեկն է, որոնում եմ։ Որոնում եմ, շատ լավ։ Ախ ինչ անեմ, որ բախտը սերն է քո, երկու երազիս մեջ խոսքերը ու կգնա հեսա։ Շատ լավ։ Դե Գևորգը, սիրելի հեռուստադիտողներ, մինչ կպատրաստվում է, ես եւս մեկ անգամ թույլ տվեք հիշեցնեմ մեր գործընկերների մասին, շնորհակալություն հայտնեմ աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, որ օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, օգնում վերադարձնում է լիարժեք կյանքի։ Եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք խնդիր, ունեք վնասակար սովորություններ եւ մտածում եք, լավ, ինչ անենք, ոնց անենք, որպեսզի այս հարցը լուծենք, մտածելու կարիք չկա, պարզապես պետք է գնալ 911 Detox Center, որովհետև երկար տարիներ մասնագետներ, ովքեր այստեղ աշխատում են, շատ եւ շատ մարդկանց օգնել են, եւ դուք նույնպես ձեզ նրանք իհարկե կօգնեն։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է նախ եւ առաջ հարմարավետ համար։ Դե ես ուզում եմ պարզապես ասել, որ սա հյուրանոցային համալիր չէ, սա իրոք առողջարան է այստեղ, որովհետեւ հարմարավետ համարներ, հրաշալի բնություն, լողավազաններ տաք հանքային ջրով։ Մենք եղել ենք։ Եղել եք։ Երգչախմբով եղել ենք։ Ահա։ 3 օր էր թե 2 օր էր, այդ ինչ գոհ ու շնորհակալ հետ եկան ժողովուրդ։ Էլի պատրաստվում ենք գնանք։ Շատ լավ, այո։ Այսինքն գիտեք, մենք միշտ ոնց է, չէ, գնում ենք իհարկե Հանքավանում տաք ջուր կա, Վերանում տաք ջուր կա, հիմա այդ տաք ջուրը ստեղ էլ կա եւ Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրում, այնպես որ գնացեք եւ վայելեք ձեր հանգստյան օրերը, բայց պարզապես նախ եւ առաջ ամրագրեք տեղերը, որովհետեւ կարող է գնաք, ասեք, գիտեք, ուզում ենք ստեղ բան, ձեզ ասեն տեղ չկա։ Այդտեղ արդեն իմ անունը չի օգնի։ Իսկ եթե զանգահարեք, ասեք, գիտեք, Արմենն է տվեց ձեր հեռախոսահամարը, հնարավոր է մենք տեղ պատվիրենք, ձեզ իհարկե բարեհամբույր, նու, այնպես չի, որ իմ անունը տակ, չտակ, էլի բարեհամբույր շատ տեղեր կամրագրեն, մի մտածեք դրա մասին։ Այնպես որ Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիր 760 329 60 33։ Գեորգ ջան, պատրաստ ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ, եկեք վայելենք հրաշալի րոպեները MJ հեռուստաընկերության եթերում հենց այս պահին հատուկ ձեզ համար, մեզ բոլորիս, Գևորգ Չակմանյան, որոնում եմ, հրաշալի երգ, հրաշալի րոպեներ, գնացինք։ Գալիս էիր մեր պարտեզը վարդի, բերում էիր խինդ ու սեր, քաղցր անուրջներ, իմ առաջին սեր։ Ասա մեղքս որն էր, որ նեղացար, թողիր մենակ ու մոլոր հեռացար։ Անջատման տխուր պահին ինչպես դիմացար։ Ասա մեղքս որն էր, որ նեղացար, թողիր մենակ ու մոլոր հեռացար։ Անջատման տխուր պահին ինչպես դիմացար։ Սիրելիս, ներիր, ներիր այս անգամ, առաջվա պես հանդիպենք ջերմ ու անխռով, առաջին սիրով։ Ախ, ինչ անեմ, որ բախտս սերն է քո, երկու երազիս մեջ խոսքերն են քո, որոնում եմ, որ գտնեմ պար պատկերը քո։ Ախ, ինչ անեմ, որ բախտս սերն է քո, երկու երազիս մեջ խոսքերն են քո, որոնում եմ, որ գտնեմ պար պատկերը քո, որոնում եմ, որ գտնեմ պար պատկերը քո։ Բրավո։ Մերսի շատ։ Գևորգ ջան։ Այս երգը շատ եմ սիրում ես, շատ։ Եվ իհարկե քո կատարմամբ, դե բոլոր երգերը, իհարկե այս երգը նույնպես իրոք շատ հրաշալի է։ Շնորհակալություն քեզ։ Ես եմ քեզ Գևորգ ջան, շնորհակալ, շնորհակալ եմ, այո, Արմեն ջան։ եւս մեկ հրաշալի երեկոյի, հայկական երեկոյի համար։ Մենք իհարկե մշտապես սպասում ենք քեզ, մշտապես իհարկե, չնայած դու այսպես, այստեղ արդեն քո տունն է, բայց այնուամենայնիվ նոր նախագծեր իհարկե թող լինի հնարավորինս շատ, եւ կարծում ես ուզում եմ քեզ շնորհակալության խոսքեր ասել, որովհետեւ գիտես, այնուամենայնիվ տարեց մարդիկ այսպիսի հրաշալի լիցքեր հաղորդել եւ այն ինչ դու անում ես, դա պատվավոր գործ է, եւ քեզ շնորհակալություն այդ ամենի համար։ Ես պատկերացնում եմ, որ որքան տվյալ մեր տատիկները, պապիկները, թե որքան իրենք իրենց լավ են զգում այդ ամենի համար, հա, որովհետեւ դա ուրախություն է իրանց համար եւ դու այդ ուրախությունը իրենց պարգևում ես, պարգևում ես եւ իրոք երախտապարտ եմ, շնորհակալ եմ քեզ դրա համար։ Մերսի շատ, շնորհակալություն ջան, շատ։ Եվ եւս մեկ անգամ, սիրելի հեռուստադիտողներ, մեզ մնաց հիշեցնել հունիսի 10-ին երեկոյան ժամը 7-ին, ինֆորմացիան հենց հիմա կտեսնեք արդեն ձեր էկրաններին, ֆիքսեք, անպայման ձեռք բերեք տոմսեր եւ միասին իհարկե կհանդիպենք հունիսի 10-ին հենց այս հրաշալի համերգին Կանթեղ երաժշտական խմբի բեմական, այո, 15-ամյակի, գործունեության 15-ամյակին, այնպես որ մի քիչ զինվեք համբերության, վերցրեք անպայման տոմսերը եւ ներկա կլինեք։ Գեորգ ջան, դե կարծում եմ մինչ մյուս հաղորդում կրկին կհանդիպենք։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ ինձ թույլ տվեք այսքանով ավարտել այսօրվա մեր հայկական երեկոն Armenian Evening-ը եւ իհարկե հիշեցնելով, որ արդեն հանդիպելու ենք հաջորդ հինգշաբթի, կրկին ժամը 22:30, կրկին հետաքրքիր, հաճելի, սիրված հյուրերով։ Այնպես որ ինչ եք անում դուք այս պահին, դուք այս պահին շարունակում եք դիտել AMJ հեռուստաընկերությունը, եթերը, իսկ ինչ ենք անում մենք, մենք այս պահին ավարտում ենք թողարկումը։ Առողջ եղեք։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։